şatkam ժամանակ ունեն ընտրությունների հայտարարություն։ Եթե դու ասես այդ կետից, հա, ընտրությունները հայտարարելու կետից միայնայի փոխում, ես առաքություն չունեմ, բարերները չեմ բարիացա, գնացա, հե, որ քույրը գալիս է դամ ինչ կան։ Չէ, չէ, նայ, երբեմն ժայները, բարիացը մենք պայմանավորվել ենք, որ մենք այս պայից գնարկում ենք գաղափարները, ուղղությունները, ոչ թե ընտրական օրենսգրքի ձևակերպումները։ Yes, I'm a child.
բուժի հետ, նրանք պետք է դադարեցնեն իրենց բարի գործակալ գործունեությունը, ընտրությունները հայտարարելու բանից, այլ ոչ թե նախագահական կարգ։